Բարի ուրիշ երեկո։ Մեր հեռուստանկերության եթերում հերթական գիշերային հանդիպումն է, բնական է մեզ սպասում հետաքրքիր զրույց, հուսամ ինչպես միշտ, և մեր պարզ ճշմարտությունները մենք չենք օգնում ևս մեկ անգամ պարզաբանել, որովհետև ճշմարտությունը մտնում է ճշմարտություն, և որքան են պարզը, այնքան ավելի լավ։ Այսօրվա իմ զրուցակիցը քիչ է ասել երևի հետաքրքիր մարդ է, գրեթե իմ տարիքի մի նախկին երիտասարդ, կարծում եմ նա չի նեղանա այդ խոսքի համար, որ իր կյանքը նվիրել է երեխաներին, երեխաներին հասու գրականությանը, երեխաների դաստիարակությանը, երեխաներին կրթելու, մի խոսքով երեխաներ, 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 և հավատացեք, իրոք այդ գործը անում է պատվով։ Քանի որ մոտելուտ է նոր տարին, հա, երեխաների, և ոչ միայն երեխաների սիրած տոնը, ուրեմն մեր զրույցն էլ այսօր կծավալենք այդ շրջանակներում, ինձ մնում է միայն ձեզ ներկայացնել բանաստեղծ, գրող, հրապարակախոս, թարգմանիչ, պաշտոնները շատ են, էությունն է կարևոր, Վաճական Սարգսյան, ամենից ճիշտ է։ Ամենից ճիշտ է, ընթացքում կլրացնենք։ Այո, դե բավ, բնական է, մինչև մեր զրույցը սկսելը նախնայենք այդ տեսանյութը, որ պատրաստել ենք ձեր մասին, իսկ հետո անցնենք զրույց։ Բարի։ Ավելի քան երկու տասնամյակ նրա հեղինակած Այբեն Արանը առաջին դասարանցիների համար գիտելիքի և ուսման խորհրդանիշ է դարձել։ Բացի այդ, շուրջ 15 դասագրքերի հեղինակ է։ Գրող հրապարակախոս 9-րդ հրաշալիք շաբաթաթերթի գլխավոր խմբագիր Վաճական Սարգսյանի արմատները Պարսկահայաստանից և Ալաշկերտից են։ Ծնունդով Գեղարքունիքի մարզի Նորաշեն գյուղից է։ Հայրը մի քանի գյուղի դարբին էր, շատ կարևոր և պահանջված մասնագետ այդ տարածաշրջանում։ Վաճագանն ընտանիքի 8-րդ երեխան էր, ամենակրտսերը և գյուղական միջավայրում կոպվածը։ Դպրոցական տարիներից գրում էր բանաստեղծություններ։ Ավարտել է Երևանի պետական համալսարանի կիրառական մաթեմատիկայի ֆակուլտետը, ապա նույն համալսարանի ժուռնալիստիկայի բաժինը։ Ուսանողական տարիներից ի վեր հանրապետական մամուլում հրատարակել է բանաստեղծություններ, հոդվածներ, երգիծական ժանրի ստեղծագործություններ։ Երկար տարիներ եղել է լույս հրատարակչության խմբագիրը, աշխատել է հանրապետական ուսումնամեթոդական կենտրոնում որպես ուսում հրատարակչության պետ, զուգահեռաբար աշխատել է լեզվի պետական տեսչությունում։ Արդեն 25 տարի կրթական կարևոր առաքելություն է իրականացնում Վաճագան Սարգսյանի հիմնադրած 9-րդ հրաշալիք շաբաթաթերթը, հետագայում նաև հրատարակչությունը։ 1996 թվականից հանրային հեռուստատեսությունում հեղինակել և վարել է համանուն հեռուստախաղը։ Հայերենին նվիրված բազմաթիվ գրքերի, ժողովածուների, ուսումնամեթոդական ձեռնարկների հեղինակ է, թարգմանել է մեկ տասնյակից ավելի գիտական գեղարվեստական գրքեր։ Վաճագան Սարգսյանը զբաղվում է նաև մանկավարժությամբ։ Նրա ստեղծած նոր առարկան «Ստեղծարար մտածողություն» անվանումով դարձել է դպրոցական երեխաների սիրելի առարկաներից մեկը։ Վաճագան, հետաքրքիր էր, ինձ անձամբ շատ հետաքրքրեց դարբին հայրիկի, 8 երեխաների և գյուղական մթնոլորտի այն հանգամանքը, ինչը դարձավ հորդորը, չգիտեմ, օրինակը, որ Վաճագանը ընտրեց կիրառական մաթեմատիկան ավարտելուց հետո, հա, հետո եղավ լրագրողական բաժինը, բայց գրականությունը ոնց եկավ ու դարձավ մասնագիտություն։ Հայրս ուրեմն ոչ միայն գյուղի դարբինն էր, այլ նաև հեքիաթ ասաց։ Ուրեմն այդ դա չասվեց։ Հա, չասվեց դա, ճիշտ է։ Ես եմ մոռացել, որ ասեմ։ Իսկապես հավաքվում էինք ամբողջ գյուղով, ու հայրը սկսում էր իր ընկերոջ հետ միասին զուգահեռ պատմում էին հեքիաթներ։
դա իմ մանկությունը անցել է այդ հեքիաթները լսելով, կեսից քնելով։ Բայց հայտնի հեքիաթներ, թե իրենք էին հնարում։ Եվ հայտնի, եւ իմպրովիզներով, եւ իմպրովիզներով, եւ բնականաբար ամենահետաքրքիր տեղում դադարեցնում էին։ Ժողովուրդը ինչ անել, էլ չէին ասում։ Հաջորդ օրը հանդիպելու հույսով։ Սերիալի պես։ Այո, սերիալի պես, այն ժամանակվա սերիալն էր իրոք։ Դա չէր կարող իր հետ չթողնել։ Իհարկե։ Հա, եւ հայրս շատ խոսքի վարպետ էր։ Ասում էին Դարփին Ադիբեկի խոսքը մի փուր մեղրով չի ուտվի։ Այսինքն, եթե ինքը տեսավ մի ոչ ավանդական բան ասեմ, ոչ արդար բան, այնպիսի մի խոսք կասեր, այնպիսի մի առածով դա կհամեմեր, որ մինչև մահ չէին մոռանա։ Ամենայն հավանականությամբ այդտեղից անցել է իմ մեջ։ Այսինքն իր բազուկների պես խոսքնել էր ուժեղ։ Շատ ուժեղ էր։ Որտեվ Դարփինը չի կարող թույլ լինի։ Այո, իրենից թե ինքը ֆիզիկապես էլ էր ուժեղ եւ հոգեվոր մեծ ուժ էր ուներ մեջը։ Մայրս էլ շատ ռոմանտիկ կին էր։ Այդ ռոմանտիկան էլ երևի մորից է անցել իմ մեջ։ Այդպես դե գյուղում լինում են կյանքը ավելի բարդ է, ամեն վարքյան դունդրության առաջ ես։ Ամեն օր գոյատևման առաջ ես։ Քաղաքում ինչ որտեղ մենք իմեր երեխաներին լավ չենք դաստիարակում, ինքնուրույնությունից զրկում ենք։ Գյուղը այդ առումով մեզ թողնում էր։ Մենք պիտի մեծանայինք բնության մեջ, կռվելով օձի հետ, շների հետ, գայլերի հետ, հանապազորյա հացը հայթայթելու համար, այդ ամեն ինչը ամեն անգամ մեզ դժվարության առաջ էր կանգնեցնում եւ դա պետք էր հաղթահարել։ Դա բնավորություն է կոփում, դարձնում է մարդուն ավելի ձեռներեց, ավելի համառ։ Այդ համառությունը ինձ շատ պետք եկավ կյանքում։ Ես համառորեն կարողացա հաղթահարել մի արգելք, որը անպատկերացնելի էր, ես մտա դասագրքերի աշխարհ, ստեղծեցի դասագրքեր, հետագայի մասն եմ ասում։ Ուզում ասեմ, այդ համառությունը, որը ես բերել էի գյուղից, մաքարումը, դա կարողացավ ինձ օգնել, թե չէ ես չէի կարողանա, անկեղծ խոստովանում եմ, չէի կարողանա, որովհետև պետք էր մեծ համառություն, մեծ համբերություն, մեծ ջանք այդ բոլորը անելու համար։ Պետք էր հաղթահարել արգելքներ։ Իսկ այդ արգելքներ հաղթարելը մենք սովորեցինք գյուղում։ Այդ բոլորը ինձ համար դաս եղավ, ես իմ երեխաներին էլ այդպես դաստիարակեցի, անկեղծ ասած։ Իրենք ազատ էին եւ իրենք ընդունում էին բնության մարտահրավերները, օրվա մարտահրավերները, ընկերների, դպրոցի եւ անում էին իրենց քայլեր առանց ինձ, հաղթարում էին առանց ինձ, դա շատ կարեւոր է։ Սա ես ասում եմ այսօրվա մեր ծնողներին, որ չի կարելի երեխաներին այդքան փափկասում պահել։ Խառնվել մանավանդ տղաներին։ Մանավանդ տղաներին չի կարելի այդքան փափկասում պահել, այդ տղաները պիտի վաղը ինքնուրույն ապրեն։ Իսկ ապրել նշանակում է հաղթահարել ամեն օր, հաղթահարել ինչ որ մի բան։ Եվ ամենակարևորը, հաղթահարել ինքդ քեզ։ Դա էլ պիտի սովորես։ Այ, ամենադժվարն է։ Շատ դժվար։ Մարդ շատ հաճախ ընկնում է ինքը իր ազդեցության տակ եւ ամբողջ կյանքում այդ ազդեցությունից չի կարողանում դուրս գալ։ Շատ զարմանալի է։ Իսկ մենք ասենք դա բնազդորեն հաղթահարեցինք, որովհետեւ չէինք կարող։ Գյուղը թիթիզ բաներ չի սիրում, ամեն շատ կոնկրետ է։ Բնություն։ Բնություն է, պարզ պիտի լինի եւ ոչ մի, ասենք, կողքից բաներ։ Կարող ես, արա։ Ծարավ ես սարերում, ջուր չկա։ 10 կիլոմետր յուղից հեռու ես։ Փոքրիկ գառնարածներ ենք։ Գառները հանել ենք սարերը, առածեցնում ենք, ջուր չկա խմել։ Այդքան ու 10 կիլոմետր չենք վերադառնա գյուղու։ Ինչ անենք։ Ման ենք գալիս փոքրիկ գուռեր քարերի մեջ, հա, չնգլներ կային, այդպես էին գոշում, հրափխային ծակման այդ մեծ քարակուտակումները։ Ման ենք գալիս փոքրիկ սենց գոգավորություններ էին, մեջը ջուր, անձրևա ջուր։ Գալիս ենք, տեսնում ենք ջուր կա, բայց դե մենակով մենք չենք ծարավ։ Նրա մեջ լիքը որդ կա, որելի ծարավա եւ այնտեղ աճ, բայց մենք կապ չունի։ Դնում էինք ծղոտներով, սկսում ենք այդ ջուրը խմել։ Ուզում ասել, գոյատևման այդ բանը, նաեւ դա արդեն դաստիարակում է, կրթում է, կրթում է, կոփում է։ Քեզ հնարավորություն է տալիս, որ դու հետագայում
կարողանաս համանման իրավիճակներից դուրս գալ, այսինքն քեզ ծանոթ իրավիճակ։ Իսկ ամեն օր այդպես է։ Հետագա իրավիճակները արդեն ձեր գրական գործունեությունն է։ Գիտեք ինչ է հետարքիր, օրինակ դուք 9-րդ հրաշալիք, շաբաթարտի հիմնադիրն եք, ղեկավարը, հետո այդ տպագրությունը եւ այլ, որտեղ ծնվեց այդ 9-րդ հրաշալիք անունը։ 8 հրաշալիքները գիտենք։ Այո։ Սեմերամիդայի այգիները, ինչի՞ն Տաջ Մահալը եւ այլ։ 9-րդ հրաշալիքը ո՞րն էր։ Ուրեմն ես թերթի վերնագիր եմ ան գալիս։ Ուզում եմ ինտրիգային լինի առաջին հերթին, նաև ինտրիգային լինի, որպեսզի իմ դրած նպատակը։ Իսկ չեք վաղացել, որ բոլորը չէ որ գիտեն 8-րդ 8 հրաշալիքների մասին։ Հա, դա էլ կարևոր էր։ Դա էլ կարևոր էր, հետագայում ես թերթի միջոցով այդ բոլորը արեցի իհարկե։ Դե գիտենք որ 8 հրաշալիք կար։ 7 հրաշալիքները կային եւ աշխարի մնացած արդեն հրաշալիքները կոչվում էին 8-րդ, որոնք այդ 7-ի մեջ չէին մտնում։ Ես մի քայլ էլ առաջ գնացի եւ ասի եկեք 9-րդ հրաշալիք անեմ։ 9-րդ հրաշալիքը մի քայլ այն կողմեր, չկար այդպիսի հասկացություն եւ թերթը ձևավորեցի այնպես, որ կարդացվում էր 9-րդ ալիք։ Հրաշը ավելի փոքր էր գրվում, կարծում էր 9-րդ ալիք։ Այսինքն որը այս հայերենի զորությունն է։ Այո, այո։ Այսինքն որևէ երևույթի ներկայացման բարձրակետ, ինչպես 9-րդ ալիքն է բարձրակետը։ Եվ ես որոշեցի 9-րդ հրաշալիք շաբաթաթերթը դարձնել հայոց լեզվի, պատմության, մշակույթի, քարոշչության բարձրակետ։ Եվ ես 25 տարիները ցույց տվեցին եւ ընթերցողների բանակը ցույց տվեց, որ ես առանց ավելորդ համեստության ասեմ, որ իսկապես ես կարողացա դա անել։ Իսկապես ստեղծվեց մի լավ ընտիր կոլեկտիվ, սկզում մենակ էի, հետո հավաքագրեցի մի շատ լավ կոլեկտիվ, շատ բանի մաց, բազմագիտակ, խորագիտակ մարդիկ, եւ մենք բոլորս միասին ստեղծեցինք այդ հրաշք թերթը, որը պատկերացրեք, այն գլխից ես չէի ուզում որևէ բան ճակատային անել։ Եթե դու որևէ քարոշչություն ես անում եւ ճակատային ես անում, այդ քարոշչությունը տեղ չի հասնելու։ Հաստատ։ Գնալու եք մի ճակատին հետ գա, այդպես է։ Դրա համար ես որոշեցի այն ամենա ընթերցողը ինքը պետք է հետարքրվի, ինքը ցանկանա մտնել նյութի մեջ, ինչի մասին։ Իսկ ինչպես մտնի։ Այսինքն դու պետք է նրան հետաքրքրես։ Այո։ Դնես հետաքրքրասիրության վրա եւ թերթը սարքեցի ժամանցային հետաքրքրաշարժ եւ այն գաղափարները, որ ես կարող եի ասենք 1000 անգամ ասել տեղ չհասնել, կարողանում էի խնդիրների, զվարճալի պատմությունների միջոցով տեղ հասցնել։ Եվ այդ առումով շատ սիրելի դարձավ թերթը, եւ մենք շատ ուզիշ նամակներ ստացանք, տասնյակ հազարավոր այս տարիների ընթացքում նամակներ ենք ստացել, որոնց մեջ շատ կար այդ սերը, համակրանքը մեր նկատմամբ։ Մի օրինակ ասեմ ուղղակի։ Այո։ Դա մեկը գնում էր Ամերիկա, պիտի գնար ամբ ընտանիքով։ Հա, ընդմիշտ։ Ընդմիշտ պիտի գնար Ամերիկա, մեզ նամակ գրեց, մեր ընթերցողներից էր, մեզ նամակ գրեց, ասաց գնում եմ Ամերիկա, եւ իմ բերի ամենամեծ մասը 9-րդ հրաշալիքի կապոցն է, հետո սպանում է։ Շատ էինք զարմացել, հուզվել, բա։ Անցան տարիներ, մի 5-6 տարի հետո էլ նամակ գրեց նույն մարդը, ասում է, ես չդիմացա Ամերիկայում, հիմա վերադառնում եմ, եւ իմ ամենամեծ բերը 9-րդ հրաշալիքի կապոցը հետ եմ բերում։ Այդ ցավոն եմ կարծածել բրծել ես նորերը կան արի։ Հա, չէ, բայց ուզում ասել չէ, ուրեմն կապված է մարդը, հարազատացել է։ Մեր թերթի նաև մյուս բանը նաե որ հնանաս չունի։ Այդ դա է։ Հիմա ձեր այդ կենսագրության նայելով ուղղակի ուզում եմ տեղավորվել, քներեք որ կարդում եմ, ստեղծել եք նոր արարքա, ստեղծ արար մտածողություն։ Հա, նույն անվանումով դասագիրք եք ունակել, իսկ բացեք չակերտներ։ Այո։ Բուն էությունը, որտեղ շատ հետաքրքրի։ Սա էս ոնց որ թե ստացած մեր հենց նոր ասացի շարունակությունը։ Այո։ Ես չէի նախապատրաստել անկեղծ։ Այո, ստացած շարունակությունը։ Ես երկար տարիներ ուզում էի ստեղծել մի առարկա, որը իր մեջ կամփոփի ոչ միայն տրամաբանական մտածողության զարգացման խնդիրները երեխաների, այլ նաև ստեղծարար մտածողության, կրեատիվ մտածողության հիմունքների լինեն իր։ Ես դա փոքր-փոքր պատառիկներով 9-րդ հրաշալիք շաբաթաթերթով, իմ 10-12 դասագրքերի միջոցով դրանք արել եմ, իմ բազմաթիվ խաղագրքերի միջոցով, կամաց-կամաց դրանք ներկայացրել եմ հանրությանը։ Հանրությունը կարծեք թե պատրաստ էր դրան, բայց ես որոշեցի
անել մի բան, որը երբևէ չէի պատկերացնում, թե կանեմ։ Ես մտա դպրոց։ Մտա դպրոց, 4 դասարաններին սկսեցի դասավանդել։ Հենց այդ ստեղծարար մտածողություն առարկան։ Ես ուզում էի տեսնել, որտեղ եմ սխալվում, որտեղ եմ մտածում… Շատ ճիշտ եք մտածում։ Հա, որտեղ եմ մտածում, որ սա կաշխատի, բայց երեխայի մոտ չի աշխատում, և հակառակը։ Ուզում էի տեսնել, ինչքան ենք մենք դպրոց եկող երեխային ծանրաբեռնում գիտելիքներով, շատ դեպքերում այդ գիտելիքները դարձնելով բալաստ, որը չի կարողանում տանել ինքը, և դա ինչպես հաղթարել, ինչպես անենք, որ ես այսօր, երբ որ մտնում եմ դասարան, երեխաները հրճվանքի մեջ են ուղակի, որ մենք պիտի այդ դասը անենք։ Ես ուզում եմ, որ դասը այդպիսին լինի, և ես ասում եմ, որ մտնում եմ դասարան, երեխաների հրճվանքին սահման չկա։ Ես արդեն մանկավարժի, պրոֆեսիոնալ մանկավարժի մոտեցում եմ։ Այո, ես չեք ավարտել, չեմ ավարտել մաթեմատիկա լրագրող։ Այո, բայց լավ է, որ արել եք։ Հա, մարդի ծնը պիտի լինի ներսում, մանկավարժ կամ չէ։ Կամ կա կամ չկա։ Հա, ինքը ուսուցիչ է, կյանքում էլ մարդը կամ ուսուցիչ է, կամ աշակերտ, կամ ոչ մի բան, չի տալիս։ Շատ դեպքերում ուսուցիչը ինչ է ի վերջո, ստանում է էներգիան, այդ էներգիան փոխանցում է, ստանում ինքը հաղորդիչ ոնց որ լինի։ Այ եթե մեկը զգում է իր մեջ, որ այդ գիտելիքները իր միջով անցկացնելով սրտի կարող է հասցնել երեխայի սրտին, ուրեմն ինքը մանկավարժ է։ Այս առարկան ինչ էր։ Առարկան, ասում եմ, մենք ստեղծում ենք ստեղծարար մտածողություն։ Ինչ էր նշանակում դա։ Դա նշանակում էր, որ ստեղծել երեխաների մեջ զարգացնել ստեղծագործելու երևույթին տարբեր կողմերից նայելու ունակություն, մտածողության իներցիան հաղթահարելու ունակություն, որովհետև մենք շատ դեպքերում մտածողության իներցիայի հետևանքով չենք կարողանում որևէ հարց լուծել։ Մի օրինակ բերեմ, Գորդյան հանգույցը։ Երբ որ Ալեքսանդր Մակեդոնացին եկավ, իրեն դեմ արեցին Գորդյան հանգույցը, որը ոչ ոք չէր կարողանում խետ խճճված թնջուկը քանդել։ Ալեքսանդր Մակեդոնացին հանեց սուրը և կտրեց պարզապես, լուծեց հարցը։ Ոչ ոք չէր արգելում որևէ մեկին նման քայլ անել, բայց դա մտածել էր պետք։ Այդ ստեղծարար մտածողության հիմքն է, որ դու անում ես մի բան, որը շատ պարզ բան է, շատ պարզ, անելուց հետո արդեն բոլորը հասկանում են, թե ինչքան պարզ բան էր դա, ինչու իրենք չէին կարողանում, կամ Կոլոմբուսը, որ գալիս են կերներն ուզում են ձուն կանգնեցնեն գլխի վրա, չեն կարողանում ոչ մեկը, ինքը ինչ անում, մի փոքրիկ ջարդում է, դնում է վեր, արգելված չէր ջարդել է, բայց ոչ մեկի մտքով չէր անցնում, այ դա… Ես ուրեմն զգում եմ, թե ինչպես երեխաները այդ տիպի խնդիրները բազմազան են, ես հավաքել եմ բավական մի 500-600 ժանոց մի հսկա գիրք է եղել, այդ խնդիրները ինչքան որ բազմազան են, այնքան էլ յուրօրինակ են։ Եթե մի խնդիրը դու լուծեցիր կամ ասացիր, բացատրեցիր, դա չի օգնելու քեզ, որ հաջորդ խնդիրը լուծես, այլ ուղղակի քո մեջ պարզապես մտածողության նստված կտա մի թեթևակի, դու պատրաստ կլինես արդեն նման տիպի մտածելու, բայց քեզ որևէ բանալի չի տալի դա, այ դա լավը դա է, որ ցանկացած խնդիր յուրօրինակ է, ինքնատիպ է, և բանալի կարող է դառնալ միայն մտածողության մեջ ինչ-որ նստված թողնելով, ստեղծագործ մոտեցումի, միայն այդ դեպքում, միայն այդ դեպքում։ Եվ ես զգում եմ, արդեն երրորդ տարին է դասավանդում եմ, 4-րդ դասարաններին, և տարվա սկզբին և տարվա վերջում հսկայական տարբերություն կա երեխաների միջև, մտածողության միջև, երեխաները ոչ միայն հրճվանքով սպասում են դրան, այլ ծարավում են արդեն այդ տիպի խնդիրներին, որտեղ իրենց միտքը աշխատում է, հոգին աշխատում է, սիրտը, միտքը իրար հետ ներդաշնակ աշխատում են, իսկ դա երեխայի համար մեծ բան է, երբ որ նա, և ինձ համար անկեղծ ասած շատ մեծ բան է, որ ես տեսնում եմ երեխան այդպիսի հաճույքով կարողանում է այն բարդ խնդիրները, որոնք ես մեծերի հետ փորձարկում եմ, չեն կարողանում գտնել, երեխաների միտքը կարծրացած չի դեռևս, ազատ է, դե արդյոք ազատ է, և նա կարողանում է ընկալել այդ բաները և լուծել, շատ լավ է, և դա ինձ ուրախացրեց, ես հասկացա, որ ստեղծարար մտածողություն առարկան հարկավոր է ոչ միայն մի դպրոցում անել, այլ նաև եթե հնարավոր լինի դա տարածել բոլոր դպրոցներում։ Այդ պատճառով ես գնում եմ դպրոցներ, դաս եմ վարում դասվարների հետ, ուսուցիչների հետ,
ովքեր ցանկանում են գալիս են ինձ դաս են լսում, տեսնում ես ինչպես են վարում, գնում են իրենց դպրոցներով խմբակ են անում։ Այսինքն ես ուզում եմ, որ երեխաների մեջ են եւ ծնողների մեջ են կուտակված բան կա, որ երեխային ինչքան շատ գլուխը լցնեն, ինչքան շատ են, դա ամենասխալ բանն է։ Նույնը ես ասում եմ Մարիանի դասագրքերը կազմելիս, ուսուցիչների հետ որ զրուցում եմ, ասում երեխաներին այդքան քերականախեղդ մի արեք։ Քերականությունը երեխային պետք է այնքան, որքան նա կարողնա ճիշտ գրել, կարդալ։ Անգրագետ չերևը։ Այո, դրանից ավելը բալաստ է։ Պետք չի, որ երեխան երկրորդ դասարանում իմանա նախադասության գլխավոր անդամներ, երկրորդական անդամներ, լրացումներ, ինչին է պետք իրեն դա։ Երբ որ նա 3 տարեկանում խոսել է սովորում, դա արդեն հրաշք է, 3 տարեկանում ընդհանրապես շուտ։ Օ՜, եւ ավելի, հիմա նա դրան քո չգիտեր, որ սովորում է, հիմա ինչու է նորից ուզում այդ ամեն ինչը խցկել նրա գլուխը։ Պետք լինի 7-րդում, 10-րդում, ուսանող ժամանակ այդ ամեն ինչը կսովորի, եթե իրեն պետք լինի։ Մենք մեր լեզվի ծաղկին կարողանում ենք երեխաներին վանել։ Մենք ենք մեղավոր երեխաները։ Շատ հետաքրքիր թեմա եք բացում, որտեղ դրա մասին լուրջ խոսակցություն է եղել վերջերս, շնորհակալ խնդրում։ Հա, մենք վանում ենք մեր երեխաներին մեր լեզվից, ինչու՞։ Որովհետև լեզուն լավագույն բանն է, որ մենք ունենք մեր լեզուն, ու վատ ենք մատուց։ Պատկերացնում եք, ասենք Աճարյանը գրքեր է գրել արմատական բառարանը նկատի ունեն, որոնք ժամանակի մեքենա են, որոնցով կարող ես հազարավոր տարիներ գրան առաջ, 2000, 3000 տարի, մինչև 5000 տարի, մինչև ու կարողանաս այնտեղ իրողությունները իմանալ։ Մենք նման հրաշալի գաղափարը թողած, մենք ասում ենք դերբայական դարձվածը բուտ ստորակետով պիտի անջատվի, թե 2 ստորակետով, ու դրա համար վիճում են գիտնականները տասնյակ տարիներ։ Սխալ է դա, ու դա բերում պարտադրում են դպրոց մինչև, որը շատ սխալ է։ Իմաստ չունի նման քերականական այդ լաբիրինթոսների մեջ գցել երեխաներին եւ հայերենը ատելի դարձնել, մեղմ ասած։ Դա կարելի շատ լավ է անել։ Օրինակ ենթադրենք երեխային ես մի 4-րդ դասարանի դասագրքերում, որոնք երեխաները արդեն որ կարողանում են քչից շատից բավականաչափ ինֆորմացիա տիրապետել, ես ունեմ բառը API-ի մեջ այդպիսի փոքրիկ բաժին, որտեղ տալիս եմ հետաքրքիր ստուգաբանությունները, թե բառը ինչպես է ծագել։ Եվ երեխաները ինչ մեծ հետաքրքրությամբ են դա կարդում։ Օրինակ վերեմ, մի օրինակ ասենք, մենք այսօր բոլորս ասում ենք քրեական, քրեական օրենսգիր, քրեական պատասխանատվություն, այդ քրե բառը դա ի՞նչ է։ Շատ զարմանալի բան է, չէ՞, ի՞նչ է, որ առաջին հայացքից, եթե լեզվական հատուկ պատրաստվածություն չունես, չես գլխի ընկնի, թե դա ի՞նչ է։ Դե Աճարյանն է բացատրում բնականաբար, ես ուղղակի մեկնաբանում եմ դա։ Քրեական բառը առաջացել է քուրաբառից, հնոց։ Երբ որ հանցագործներին առաջներում, միջնադարձանից առաջ տանում էին տաժանակիր աշխատանքի քուրայի մոտ, ամենադժվար, ամենածանր աշխատանքներ, պիտի ածուխ լցնեին այդ քուրայի մոտ անթատ, եւ բոլոր հանցագործներին տանում էին քուրայի մոտ, նրանք դարձան քուրեական, քրեական։ Այդտեղից այդ բառը եկա մտա միջև մեր օրենսդրություն։ Դե հետաքրքիր է, չէ՞, ասենք այս տիպի բաները սիրելի են դարձնում լեզուն։ Պես մեքենայի նման, որ ասում էի հայերենը ժամանակի մեքենայի քեզ հետ է տանում։ Հետ տարա բացեց ամեն ինչ, իրադարձությունները ցույց տվեց, իրողությունները, ինչպես է առաջացել բառը։ Սիրել լեզուն։ Այո։ Հասկանալ, որ լեզուն է քեզ հարստացնում, որ լեզվի վրա կանգնած դու կարող ես շատ հանգիստ սկսել ուսումնասիրել ուրիշ լեզուներ, ուրիշ մշակութային կրթություններ, հա, եթե կարելի այդպես ասել, ուրիշ տեսակ, ուրիշ որակ, բայց քոնը լավ իմանալուց հետո։ Անպայման, ճիշտ։ Մեր հիմնասյունը միավորման գրական հայերենն է։ Հայերիս միավորման հիմնասյունը գրական հայերենն է, որը բազում տարիներ, սկսած ասենք Հայկազյաններից, ինչև Աճարյան եւ ինչև այսօրվա լեզվաբաններ, Ջահուկյան ստեղծեցին մի շատ կուռ համակարգ, մի շատ ընտիր լեզու, որով հիանում են աշխարի բոլոր խոշոր հայագետները, խոշոր մարդիկ։ Ստեղծվեց մի շատ լավ ընտիր լեզու, որով իսկապես հնարավոր էր թե փիլիսոփայական ամենաբարդ հասկացությունները նրբորեն ներկայացնել, բանաստեղծական ամենանուրբ ելևէջները ներկայացնել եւ պարզ հասկանալի, այո։
Հիմա այս 30 տարվա ընթացքում մենք դա սկսեցինք մսխել։ Բարի բուն իմաստով մսխեցինք մեր գրական լեզուն եւ շարունակում ենք մսխել։ Ստեղծում ենք զվարճալի, գրեհիկ կատագերգություններ, այսպես ասած։ Բայց այդ զվարճալին ճակերտների մեջ դրեք, էլի, որովհետեւ զվարճանալու ոչինչ չկա։ Ոչինչ չկա։ Հռռալու, ամենացածրակարգ բնազդները խտուտ տալու այդ տիպի հաղորդումներ են։ Եվ դա չէր կարող, մենք ասենք հասուն մարդիկ ենք, մեր վրա չի ազդում դա։ Բայց պատկերացրեք այն դերասները, մատաղ սերունդը, նա տեսնում է դա եւ դա բնականաբար շատ վարակիչ է դառնում եւ սկսում են խոսել այդ լեզվով, որը բնորոշ չի։ Տեսեք, իրենք ասում են ժողովուրդը դա է ուզում։ Դա ամենա նվաստացուցիչ եւ ամենա հիմար բանն է, անկեղծ ասած, որովհետեւ դու պիտի ոչ թե ժողովրդին իջեցնես, այլ պիտի ժողովրդին բարձրացնես դեպի քեզ։ Ես տեսեք, խորհրդային տարիներին դուք շատ լավ գիտեք իհարկե եւ շատ մասնակցել եք նաեւ այդ ինչքան լավ բեմադրություններ կային, որոնք հայերենով էին, մաքուր հայերենով էին եւ թույլ էին տալիս, եւ թույլ էին տալիս սովորել լեզու։ Այսօր երեխաները գիրք չեն կարդում, դա էլ երկրորդ պատճառը։ Գիրք չկարդալու պատճառը դարձյալ այս տեխնիկայի հարցակումն է մարդու վրա, հեռախոս, համակարգիչ, ինտերնետ, ինտերնետը սարսափելի ազդում նաև երեխաների վրա։ Երեխաները սովորեցին լատինատառ գրել։ Չէ, բայց ինտերնետը իր լավ կողմերն էլ ունի, կարծում եմ։ Բնականաբար, ինչպես կյանքը։ Ինչպես կյանք։ Ինչպես կյանքում լավագույն բաները մի 15-20 են, կամ նայած ինչ աչքով ես նայում, ի վերջո կարող ես ամենավատ բանի մեջ էլ գտնել լավ բան։ Այդ բոլորը բերեց, հանգեցրեց մի բանի, որ պայքարել է հայերենի համար շատ դժվարեցրեց։ Պիտի պետական մակարդակով բոլոր հնարավոր միջոցներով պայքար մղվի, որպեսզի հայերենը հնարավոր լինի բարձրացնել։ Երեխաների ուսման մեջ ներգրավելու յուրահատուկ ձև եք առաջարկել։ Դա այդ ստեղծարար։ Այո, դա ստեղծարար մտածողություններ եւ իմ, ասենք, ես 5 մայրենի դասագրքի հեղինակ եմ։ Այ ես դրա մասին եմ ուզում խոսել, այդ դասագրքերը, երբ որ կային դասագրքեր, չէ՞։ Այո։ Հա։ Դուք որոշեցիք ստեղծել նորը։ Նույնի մասին։ Այո, նույն դասագրք։ Այ դրա մասին, եթե մի քիչ կարողանայիք մեզ ավելի լուսաբանել, ներկայացնել։ Ժամանակին, ուրեմն 2006 թվականին Հայաստանը որոշեց անցնել 6-ամյա կրթության։ Այո։ Այդ ժամանակ 6-ամյայի 7-ամյան թողեցինք մի կողմ, սկսեցինք 6 տարեկանից երեխաներին բերել դպրոց։ Պետք էր դասագրքերը ծրագրերը փոխել։ Ծրագրերը երբ որ փոխեցին, պետք էր նոր դասագրքեր ստեղծել։ Եվ այդ նոր դասագրքերը պիտի բավարարեին մի շարք պահանջների։ Ես էլ ներկայացրեցի հայտ եւ սկզբից որ ասում էի համառության շնորհիվ կարողացա այդ դասագրքերը նաև մտցնել դպրոց։ Ջան հարազատ գյուղ։ Այո։ Սկսած Այբենարանից։ Այբենարանը 98 թվականին մտավ դպրոց եւ արդեն 21 տարի է դպրոցում է 18-րդ դարում մի շատ լավ այբենարանագետ ուսուցիչ կա Նիկողայաս Տեր-Ղևոնդյան, որի այբենարանը 50 տարի դպրոցում գործեց։ Միշտ ճանոթ եմ, կարծեմ տեղյակ եմ։ Հա, բնական։ Լավ, կարևոր չէ։ Հա։ Եվ նա մի անգամ հպարտությամբ ասել էր, որ իմ դասագիրքը 500,000 տպականակով տպագրվել է, ես շատ երջանիկ եմ, որ 500,000 երեխա իմ դասագրքով սովորել է, դե պարզ է նույն դասագրքով կարող են մի քանիսն էլ սովորել։ Հետո ես տպականակ է տպավորիչ, 50 տարվա մեջ։ Հա։ Ես այս 20 տարվա մեջ ես ինքս համեմատություն արեցի ակամա, 20 տարվա մեջ իմ այբենարան տպագրվել է 800,000 օրինակ։ Գրեթե 1 միլիոնի կարգի տպագրվել է, ես իսկապես ուրախ եմ, որ այդքան երեխա, միլիոնից ավել երեխա, այդ երեխա սովորել են հայերենը իմ այբենարանով։ Եվ այդ գրքերի մեջ, այբենարանից սկսած, մայրենի 1, 2, 3, 4, ես այդ մեթոդները կիրառել եմ։ Զվարթանքը, ուսուցումը պիտի զվարթ լինի։ Դա էր ամենագլխավոր բանը, հետաքրքիր լինի երեխայի համար, որտեղ այսօր մենք չունենք այն նախկին խորհրդային տարիների երեխաների վրա ազդելու միջոցները, դրանք էին վատ գնահատականը, ուսուցչից վախենալը, ակնածելը։ Այսօր
աշակերտակենտրոն ուսուցում է եւ աշակերտները ազատ են։ Ես դա այդքան էլ դեմ կողմ չեմ անկեղծ ասած, աշակերտները պիտի ուսուցչից ակնածեն։ Ուսուցիչը պիտի իրենց համար ամեն դեպքում օրինակ լինի։ Բայց մենք դա քանդեցինք։ Քանդեցինք, հիմա աշակերտը ինքնուրույն է եւ նրա վրա ազդելու միջոց չունի ուսուցիչը։ Ոչ գնահատականով, ոչ իր հեղինակությամբ, ոչ դպրոցով, ոչ մի բանով։ Բայց դա այդքան էլ ճիշտ չէ։ Իհարկե այդքան էլ։ Եվ դա բերեց նաեւ համատարած չսովորելուն։ Դա էլ ճակերտավոր օգնեց, որ երեխաները չսովորեն։ Հիմա ինչպես անեն, բայց այդուամենայնիվ որ այս պայմաններում ոչ չենք թողնի, որ լավ, պայմանները սա են։ Պիտի դասագիրք ստեղծենք, որ այդ պայմանների դեպքում էլ գործի, կարողանա աշխատել։ Դա միայն հետաքրքրասիրությունն է։ Պիտի մատը դնես երեխայի հետաքրքրասիրության երակին, որ նա չկարողանա փախչել քեզանից, ոչ էլ գիտելիքից, ոչ էլ հայերենից, ոչ էլ որևէ դասագրքից։ Չուզենա։ Չուզենա փախչել։ Ուզենա կարդալ, ակամայից սովորի։ Վերջը ես այդ իմ բոլոր դասագրքերը, որ թվարկում եմ, դրանք բոլորը այդ մեթոդներով ես ստեղծել եմ։ Բնականաբար մենք ունենք դասագրքաստեղծ խումբ, Այբեներանն ու Մայրենի մեկը միայն ես եմ, բայց դրանից հետո մենք ստեղծեցինք մի շատ լավ խումբ, այնտեղ հոգեբան կա, մեթոդիստ, մի 5-6 հոգով ենք, որը ստեղծում ենք թե դասագրքի բովանդակային մասը, թե նյութերը, թե դիդակտիկ մասը, մի խոսքով։ Մի բան էլ ասեմ այս առումով, ուրեմն խորհրդային տարիներին այդ խորհրդային հարուստ պետությունը դիդակտիկ պարագաներ այդքան չէր կարողանում ստեղծել։ Փող չկար։ Փող չկար։ Ասենք մի մեթոդական ուղեցույց ստեղծելու համար հսկայական տարիներ էին պետք, եւ այդ մեթոդական ուղեցույցը մի 20 տարի գնում էր։ Այսօր յուրաքանչյուր առարկայի համար, ուսուցչի համար ստեղծվել են բազմաթիվ ձեռնարկներ, բազմաթիվ զննական պարագաներ, գրատետրեր, ուղեցույցներ, մեթոդական գրականություն, շատ։ Մնում է ուսուցիչը կարողանա այդ բոլորը օգտվել, բոլորից օգտվել եւ կարողանալ ավելի պատրաստ մտնել դպրոց։ Աշխարհը առաջ է գնում։ Մենք պիտի կարողանանք այդ առաջ գնալ, միշտ էլ այդպես կարողացել ենք անել, լավագույնը վերցնել։ Շատ հաճախ սկսել ենք վատը վերցնել։ Լավը թողնում ենք, բովանդակային էականը վերցնում ենք վատը։ Եվ դա կարող է շատ վատ հետևանալ։ Թերևս վատը չէ, հեշտը։ Հեշտը, որը ի վերջո վատն է։ Որպես արդյունք։ Որպես արդյունք։ Որովհետև ես երեխաներին ասում եմ, բոլորին ասում եմ, որևէ մեկը եթե ասաց, որ ուսանելը, սովորելը հեշտ բան է, այդ մարդու ձեռում մնա։ Ամենադժվար բանը սովորելն է, որևէ բան։ Պիտի հսկայական ջանք երանդ թափես, երանդ ունենաս, կամք բանեցնես, որպեսզի կարողանաս բան սովորել։ Ամենադժվար բանը դա է։ Բայց գիտեք, ի վերջո հիմա ընդհանրապես դժվար է մնալ չեզոք։ Իհարկե դու ունես նախասիրություններ, ունես լավ կամ վատ կողմեր ինքդ անձամբ եւ գնահատում ես ըստ քո կողմերի երևույթները, բայց ինչ որտեղ պետք է կարողանալ գտնել այդ 9-րդ բարձրագույն Այվազովսկու կետը ու համապատասխանել նախ եւ առաջ ինքդ քեզնով, քո ներսի, քո գաղափարների, քո մտքերի, քո կրթության, քո տեսակի միջոցով, հետո պահանջել ուրիշներից։ Անպատճառ։ Օրինակ պիտի ծառայես։ Ես շնորհակալություն եմ ձեզ հայտնում, աջակցություն։